կոֆե խմողներ, հավաքվեցինք։ Դուք էլ կոֆե դրեք, միացեք ինձ, սիրելի հետևորդներ։ Նախ ողջույններ բոլորիդ, բարևներ։ Ես արդեն աշխատանքից վերադարձել եմ։ Ասեմ, որ առավոտն էլ կոֆե չեմ խմել, աշխատավայրում էլ կոֆե չեմ խմել, միայն մի փոքր թեյ եմ խմել ու հիմա զգում եմ այս համեղ կոֆեի պահանջը, կարիքը։ Կարիքը կա։ Խմեմ, շշմածությունս անցնի, տեսնեմ ինչ եմ անում, ինչ եմ պատրաստում առաջնահերթ։ Սննդի հարցը լուծեմ, որ Լիլիթին է հարմար լինի, Աշոտին էլ հարմար լինի։ Մինչև կոֆեն կլինի, ստեղ տեսնեմ։ Այն օրը Լիլիթը մեծ հաճույքով էս գրեչկան կերավ։ Կարելի է ոլորով ճաշ պատրաստել կամ տեսնենք ինչ կա։ Ահա, այստեղ ոսպ էլ ունեմ, բրինձ էլ կա, չգիտեմ, մտածում եմ ոսպով ճաշ, թե ոլորով։ Երևի ոսպով, չգիտեմ, Աշոտը այդ ոլորով ճաշը կուտի, թե չէ, ավելի լավ ա, եւ իմ գլխի ճարը տեսնեմ։ Չգա այդ պահին սոված լինի ու չուտի։ Ես էլ չիմանամ, թե ինչ պատրաստեմ։ Կարոտ էլի։ Ասում եմ, չեմ խմի կոֆե, չեմ խմի, բայց դե առանց կոֆե չի լինում։ Մի տեսակ գլխացավ եմ, մտածում եմ կոֆեի պակասից է։ Ու կտոր բիսկվիտից մնացել է։ Այսօր ուրեմն առավոտ շուտ, որ առավոտ շուտ գնացի գործի, ամանները չէի լվացել, ճիշտն ասեմ։ Երեկվա մի երկու աման կար, չեմ լվացել։ Եկա, մտամ ներս, տեսնեմ ամանները լվացած, ուրեմն Լիլիթը արթնացել, լվացել է, նոր գնացել է դպրոց։ Անկողիններն էլ հավաքել, շատ ուրախացա։ Հիմա ասեմ, կասեք գովում է, բայց չէ։ Իր այդ ֆայմը, մենք ֆայմ ենք ասում, չէ՞, ֆայմը տեղն է։ Պատկերացրեք, որ ես շատ շուտ եմ գնացել գործի, միշտ առավոտ շուտ կոֆեն դնում եմ, Աշոտի հետ ենք խմում, բայց դե այսօր ես ավելի շուտ գնացի, Աշոտն է արթնացել, իր կոֆեն դրել, խմել գնացել է, չգիտեմ, Աշոտն է դրել, թե Լիլիթը։ Գեղեցիկ դիզայնն է, չէ՞։ Սա մասուր չի, գրել էիք մեկնաբանություններում, սա ալոճն է, ալոճ։ Ալոճը չէ, մենք սրան գուժիկ ենք ասում, ինքը ալոճի տեսակ է, սիզ։ Կոֆեն խմեցի և այս ընթացքում էլ որոշեցի ինչ պետք է պատրաստեմ։ Ոսպով ջրալի ճաշ։ Գնացինք պատրաստելու։ Սրանք մի կողմ, բայց այսքանը հենց ճաշի համար էլ լավ է։ Առաջնահերթ ես պետք է սա մաքրեմ, իսկական հենց ճաշի համար նախատեսված։ Մեջը բան չլինի։ Ես ոսպը առանձին եմ խաշում, մի քիչ խաշում եմ, սոխառածը մինչև պատրաստում եմ, սա արդեն կիսա այդպես է լինում, լցնում եմ։ Այսօր սարքում եմ ոսպով ջրալի ճաշ։ Սիրում ես, չէ՞։ Ուտում ես դու։ Եվ որ ասեմ, քո համար է կարամ գրեչկա պատրաստեմ։ Ահա, օգտվում ենք Տեմուի պատվերներից։ Կասկա։ Հա, կասկա։ Լիլիթը էս որ պատվիրեցի, սկզբից իմացել էր, որ գլխարկ է, հա? Կասկա։ Գլխարկ էր։ Վայ, Լիլիթ, ինչ էլ նմանեցրել ես, իրոք ես էլ որ ասեց, հետո նայեցի, Այդ իրոք։ Ծակն էլ բանն ա, որ գլխի այդ մասը բանն ա։ Օդ խաղա, անցքերն է։ Կարելի է։ Կարաս հագնես, գնաս ձնագնդի խաղաս։ Իհարկե, եթե ձյուն գա։ տանեմ լվանամ։ Ահա, մաքրեցի արդեն կարտոֆիլն էլ, սոխն էլ։ Այստեղ ես ոսպը լվացի, խաշվում ա։ Հեշտ է այսպես։ Մինչև սա մի թեթ, ոսպը ուշ ա, չէ՞, եփվում, մինչև սա մի թեթև կիսաեփ կլինի, ես այս ընթացքում սոխառածն եմ պատրաստում, ավելի արագ ա լինում այսպես։ Դե սոխառածն էլ իմ ավանդական ձևով։ Մանր այսպես կտորներ, ավելի արագ, հեշտ, անցած օրներ, չէ, երեկ էր, կարծեմ, վլոգի մեջ ես ասեցի, որ նույնն ա, տախտակի վրա էլ ձեռքով ենք աշխատում, այսպես էլ տարբերություն չկա, արագ լինելու, ումը ոնց հարմար է։ Ես կարող եմ տեղափոխել այստեղ, որ եփվի, իր տեղը զիջի այս սոխառած, այս կաթսային, որի մեջ հիմա ես հիմնական ճաշը եփելու եմ։ Կամաց թող եփվի։ Սա էլ թող սոխառածը լինի։ Եվ այն օրը նկուղից պահածո եմ բերել սալաթը, մաքրել նոր եմ դրել, բայց մի հատ է մաքրեմ։ Մաքրել եմ, բանական այնպես չի, որ չեմ մաքրել, լվացել եմ, բայց մի հատ էլ։ Դե արդեն էլ չասեմ, իմ մշակած բանջարեղեններով պատրաստած պահածո է։ Սա գցենք, սա կփակեմ, կդնեմ սառնարանը։ Սոխ, պղպեղ, պետրուշկա է, լոլիկով, շատ համով։ Ու աղն է։ Հեշտ, արագ, հասարակ, համեղ միևնույն ժամանակ։ Սրանով հարմար ա խառնել են, նրա պոչը կարճ ա, խառնում եմ ամբողջությամբ ձեռքս փակում ա, իսկ սրանով հարմար ա։ Երկար ձեզ էլ տեսանելի ա լինում, որ կաթսայի մեջ երևում ա։ Սա արդեն սոխառածը տապակվեց և էս սալաթից Այս սալաթը կարող ենք բացել, փլավների հետ էլ ուտել և ես տոլմայի հետ, որ պատրաստում եմ խյուսը, դրա մեջ էլ եմ, տոլմայի սոխառածի մեջ էլ եմ լցնում այս սալաթը, համով ա լինում։ Մի գդալ էլ իմ պատրաստած կարմիր բիբարից։ Այստեղ ջուրը միացրեցի, գդալը հանենք միջից, սա փակենք սառնարան ու տեսեք, ես կարտոֆիլ ունեմ այստեղ, կարտոֆիլն էլ կտրատեմ։ Կարտոֆիլն էլ լցնեմ ու հեսա ջուրն էլ եռաց։ Վերջ։ Էլի, իհարկե, էլի ջուր եմ եռացնում։ Ահա, ոսպն էլ կարելի է անջատել, կիսաեփ եղավ, տեսեք, չէ՞։ Լցնեմ, ինքը որ դժվար է եփվում, կարիք չկա իրար հետ լցնել եփվելու, շատ կեռա, կարտոֆիլը կտրորվի, այդ դեպքում կարտոֆիլը ուշ ենք լցնելու, ասեմ, բայց այսպես ավելի հարմար է։ Եվ հիմա ես ոսպն էլ կլցնեմ։ Ջուրը չեմ լցնում ոսպի, սա մի հատ քամեմ ու բերեմ։ Այստեղ բուրգ է ինձ սպասվում, բուրգ է եղել, առնենք։ Ոյ, աղը չենք լցրել, աղը։ Ոսպի մեջ խաշելուց աղ լցրել էի, բայց դե սա էլ աղը։ Ծիտրոն։ Բույրը աշխարհ է պատում, աշխարհ։ Եվ ջուրն էլ եռաց։ Մնում ա, որ եփվի։ Եվ այստեղ ես կարող եմ մի խորը շունչ քաշել։ Էս մի գործը, կարևորը սննդի գործը, պրծա, լավ ա, թող եռա։ Սրանք էլ գթալ-մթալ, համը կստուգեմ, թող մնա այստեղ, անցնեմ մյուս գործերին։ Ճաշը պետք է հանգիստ, դանդաղ, տենց քրթքրթալեն եռա։ Էն արագ որ եփվում ա, արագ եռում ա, ուրիշ համ ա լինում, համեղ չի լինում։ Էս արագությունը գազի լավ ա, դե ինչ, սա էլ այսպես եփվի դե։ Ճաշը թող եփվի, սիրելի հետևորդներ, և ես եկա սենյակ։ Եկա սենյակ ինչ անելու, և վաղուց եմ ես որոշել արդեն, բայց այսօր պետք է իրագործեմ։ Վարագույրը պետք է փոխեմ։ Այս վարագույրը սենյակիս ուզում եմ փոխել, սա կախել։ Սա նվեր եմ ստացել։ Նվեր եմ ստացել, Նարինեն ա ինձ նվիրել, ասեմ, որ ինքը շատ լավ որակի, հետևի կողմից էլ սենց աստառ ենք ասում, հա, ունի, շատ լավն ա, գույնը նույնպես շատ հաճելի, ուղղակի պետք է ես այդ սրանք կողքերը կընկնեն, մեջտեղի համար պետք է կրեմվի գույն, տենց նախշերով չլինի, կամ տեսնեմ, կամ սպիտակը կսազի, կամ կրեմվին։ Ես սիրում եմ կրեմվին։ Կապույտն ու կրեմվին իրար հետ շատ սազում են, գնում ա, ու սա քանի որ ինչ եմ հիմա ուզում անել, հա, քանի որ սա խողովակով է, այսպես խողովակ, պետք է մտնի ու կախվի կախիչներով։ Չի, իմն էլ կախիչներով ա, պետք է ես չափեմ, գնամ այդ տիսմա ենք ասում, այդ ժապավենից առնեմ, որ օղակներ կա վրան, որ բերեմ Ամալիային տամ կարի։ Իհարկե ես կարի մեքենա չունեմ, որ ունենամ, ես էլ կար անել գիտեմ։ Է, մամայիս մեքենան Արտաշատում ա, ասել եմ պահեք, որ գնամ բերեմ, բայց ինչ բերեմ։ Հիմա այնքան լավ մեքենաներ կան, բայց դա հնություն է, այն ճաշկերս բացել եմ երեխա ժամանակ եղել ա։ Չափենք, որ նոր տարի ա, ամանոր ա, բոլորս էլ ուզում ենք փոփոխություններ անել, սփռոց են գնում, ինչ որ անհրաժեշտ իրեր, չնայած պարտադիր չի, որ նոր տարի լինի, նոր գնենք, միշտ էլ գնում ենք։ Հիմա տեսնեմ քանի մետր է։ Սա մետր և 30, մետր 30 սանտիմ։ Լավ, մետր ու կես, մետր ու կես կվերցնեմ, թող մի քիչ էլ ավել լինի, չպակասի։ Կեսը ուր ա։ Այ չէ, շատ ա լինում։ Հա, մետր ու կես, մետր ու կես։ Գնամ խանութից հիմա վերցնեմ ու գամ։ Շատ լավ գույն ա։ Սա այսպես չափեցինք, լավն ա, իրոք ընտիր ա։ Բայց կմքվի սենյակը, դրա համար մեջտեղը սպիտակ կամ կրեմվի կընտրենք։ Սա կողքերինն ա։ Այսպես էլ թող մնա։ Ճաշը դանդաղ թող եռա, ես էլ գնամ խանութ ու գամ։ Քանի որ եկա սենյակ, ահա բացեմ ու ցուցադրեմ, որ տեսեք, սոխերը ինչքան են աճել մի երկու օրվանը։ Հիմա ես որ բացեմ սա ջրեն, կպոկվեն։ Դրա համար էս էլ ա տարբերակ, վերևից կարող ենք բացել ու ջրել։ Մի երկու օրից արդեն այդ իրա վրայի ես կվերցնեմ, արդեն որ շատ չաճեն։ Ճյուղերն էլ կողքերից կպոկեմ ու կօգտագործեմ։ Սա ինչ եմ ցուցադրում, որ դուք էլ անեք, տեսնեք։ Միշտ ճյուղերը կպոկենք։ Մի հատ էս հրաշքին էլ ջրեմ, շուտով երևի երկու օրից կծաղկի։ Ինչքան ա կոկոմել, ինչքան ա կոկոմել։ Ես որ բույսերի, բուսականության, կենդանիների հետ խոսում եմ, շփվում եմ, մի տեսակ խաղաղվում եմ։ Ահա, թող դե լավ, շատ բան չլինեմ, հետ չընկնեմ գործերիցս, գնամ, վերցնեմ գամ։ Խանութն էլ կպած ա, կամաց ավելի անեմ ու գնամ։ Վերջ։ Ահա ես վերադարձա խանութից ու ճաշն էլ դեռ դանդաղ, հանգիստ իրա համար քրթքրթում ա։ Այս ոսպով ջրալի ճաշին մարդ կա, որ ալյուր ա ավելացնում, փոշի, տենց ալյուր է, փոշի են տալիս, բայց ես չեմ լցնում։ Այսպես, ըստ ճաշակի, այնպես չի, որ դա օրենքով է, պարտադիր պետք է անես, ըստ ճաշակի։ Ես չեմ լցնում։ Եթե լցնում ենք, բա եղել ա, որ լցրել եմ, այնպես չի, որ համեղ չի լինում։ Եթե լցնում ենք, գույնը մի քիչ բացվում է։ Աղիությունը որոշեմ։ Ընտիր ա։ Կարտոֆիլը տեսնենք հիմա էֆվել ա, ստուգենք։ Հեշտությամբ կտրվում է, հեշտությամբ։ Ոսպը, ոսպն է, տեսեք, կտրվում է դանակով հեշտությամբ։ Մի երկու րոպե, մի րոպե էլ մի քիչ ուժեղ մի արագացնեմ, թող մի լավ մի անգամից բլբլթալ են եռա ու անջատեմ, պատրաստ է։ Ահա, և այստեղ էլ ցույց տամ, թե ինչ վերցրեցի։ Մի երկու բան, շատ չէ։ Սրանից, որ կարենք, վարագույրը կախեմ։ 3 մետր։ Եվ յուղաթուղթ, որ հարկավոր է, չունեմ, և սիլիկոնը տենց զարդարելու ինչ որ բաներին հաստատ պետք կգա, օգտագործում եմ, և իմ կտրոնները, չեկերը։ Այսքանը, ահա։ Այսօրվա իմ գնումները շատ քիչ էին։ Գեղեցիկ դիզայն է, չէ՞։ Այնքան սիրուն է, այնքան էլ քաղցրացել է այս ալոճը։ Շատ է քաղցրացել։ Բա այստեղ հեսա լցրել եմ վազի մեջ, կարող ենք ուտել։ Այնքան եմ սիրում, երբ որ տանը բնության ինչ որ մի խորհրդանիշ եմ, բնությունից ինչ որ մի ծառի ճյուղ եմ տենց փոքրիկ բերում կամ ծաղիկներ, շատ-շատ եմ սիրում։ Ընգա խոսելով, ու տեսեք, էս էլ մի հատ լավ, այսենց բլբլթալ են եռած ու Նազը անջատում ա։ Անջատում ա ու տեսեք, ինչքան լավ եղավ։ Բա ինչքան համեղ ա։ Անցնեմ ուրիշ գործի։ Գիտեք ինչի մասին եմ մտածում։ Շամպուն չունեմ։ Պատկերացրեք, որ զանգել եմ, գրել եմ հնդկական խանութ, խանութի աշխատակցուհուն, ասում ա՝ չունենք քո շամպուններից։ Այդ վերջերս որ գնացի, այդ ինչ ձև էին գնել այդ ամբողջը։ Գիտեմ, որ իմ հետևորդներն էլ շատերը օգտվում են այդ խանութից, հավանել են, և հունվարից հետո է լինելու։ Ես էլ ստիպված, սիրելի հետևորդներ, Wildberries-ից շամպուններ պատվիրեցի։ Ճիշտ է, իմ շամպունից չէ, իմ շամպունը Wildberries-ում են կանաչը 7000 դրամ էր։ Էլի հնդկական եմ պատվիրել, Kesh King և այն մեկը ինչ էր, հա, Kesh King ու Sesa, դրանք էլ շատ լավ շամպուններ են։ Մի քիչ մատչելի էր, Kesh King օգտագործել եմ, գերազանց արդյունք, Wildberries-ում 1700 դրամ է 200 միլին, իհարկե շատ միլիով է, արդեն մի քիչ բարձր գին է։ Դրանք կգա մինչև երևի ամսի 15-16։ Տան շամպուններն էլ տենց խնայողաբար եմ օգտագործում, որ չվերջանա։ Պատկերացնում եք, հանկարծ վերջանա, ես ուրիշ օգտագործեմ, իմ մազերը մի հատ տենց ստրես կապրեն, ես էլ հետը կթափվեն, հազիվ են վերականգնել, շքեղ փայլ, երկարություն, մի խոսքով։ Բայց դե հիմա ուզում եմ մի հատ լվանամ մազերս, ֆենեմ։ Սիրելի հետևորդներ, անակնկալ եղավ։ Աշոտը մտավ ներս, աշխատանքից նոր եկավ ու ինչ ա առել, ընտիր տավարի միս։ Բերել ա, որ ղաուրմա անեմ։ Լավն ա, չգիտեմ, հա, լավ միս ա։ Դե միսն էլ առանց ոսկոր չի լինում։ Հիմա տենց առանձին փափուկ մսերը շատ թանկ են։ Նորմալ միս ա։ Հացը ուտենք, սա կտրտենք, տեսնենք։ Իհարկե Ամալիային կկանչեմ օգնության, դիմենք դահլիճի օգնությանը։ Լավ, սա այսպես սեղան դնեմ, հաց ուտենք, հետո մսի հարցերով կզբաղվենք։ Լավն ա, յուղոտ, լավ միս։ Տաք ա, է, ճաշն էլ հենց նոր եմ անջատել։ Լիլիթ, արի, որ դու էլ հաց ուտես։ Շատ ինչ ուտում։ Ոսպով ճաշ ա, դու սիրում ես, չէ՞։ Գիտեմ, որ սիրում ես, դրա համար։ Վաղն էլ այդ մսով սոուս կեփեմ։ Չես ուտում դու։ Ուտում եմ, լցնում եմ գա։ Լցնում եմ։ Հա, հեսա պանիրն է կդնեմ։ Լիլիթ, դու էլ արի կեր։ Բա պրծի արագ ինչի արի։ Բա ինչ ես կերես, ով աշ չես։ Հացը կերանք և հիմա էլ Աշոտի հետ կոֆե ենք խմում։ Բարևներ։ Աշոտն էլ բարևում ա բոլորիդ։ Աշոտն էլ իմ նման սպասում ա, երբ գարունը կգա, որ գնանք հողամաս։ Որ էս վիճակ չկա։ Հոգնել ես։ Բա էդ ա։ Ուրախությունով ապրի Աշոտս։ Ապրես, Աշոտ ջան։ Հա։ Ձեռքերը դալար լինի։ Ամալյան էլ եկավ օգնության, ինչպես միշտ, չէ՞։ Աղը էդ էլ կանի, այ սրանք սենց դնենք, ճաշ կեփենք։ Նենց բան ոսկորներ կան, էլի։ Հա։ Շատ խոշոր է, հա։ Ոնց որ բան էլ լինի, չէ՞։ Հա, ես էլ եմ էդ նայում, ասեմ, աղկա։ Ես էլ անգամ որ ինքան լավն է։ Ոնց որ բան էլ լինի, չմերվի։ Հա։ Շուռ տանք էլի։ Սենց պիտի, ինչը։ Պարզը։ Ալերովնի մեծ թասը։ Սպահեմ խառնի Ամալիա։ Էս։ Հա, այդ դեղինը։ Դրանք դիր ընդե։ Խառնվել խետ, այ։ Հա, Լավ ա, պես էս, սա Չէ, լավ չէ։ Էն մի տեսակ աղ։ Որ մեջը բան էլ կա, չէ՞, մի քիչ փոշի էլ կա, էսի շատ բաներ։ Հաստատ պարսկական է։ Պարսկական ինչի, պարսկական բաները ավելի որակով են, լավ, Ամալ։ Պարսկական ավելի լավ է, չէ։ Ինչի։ Այն։ Վերջ։ Էփելն էլ երկու օրից, կգաս նորից կմասնակցես, Ամալիա։ Էս աղը լցնում են, իրա ջուրը դուրս ա տալի, չէ՞։ Այ, տեսար, փափուկ միս չկա։ Բաստուրմա։ Ինչ է որ անած է բաստուրմա։ Հա, բաստուրմային պիտի բդի միս է։ Բդի մսերից է, էդ եմ ասում, էլ չկար։ Բդի միսը։ Բայց կարելի է առնել մի երկու կտոր փափուկ անել։ Ուշ չի, է, կհասցնի չորանա։ Եվ վերջ։ Մի օր դեր Աստված։ Էս ինչ աղա, հա։ Կարող ես չհալի։ Կհալի, հա։ Կան մի հատ ուտեմ տենամ աղի, հա։ Հա, աղա, Ամալ, աղա։ Էդ էլ կանի դնենք հտե։ Կան։ Էսի կարասես փռեք վրա։ Ահա։ Էս էլ փռենք ու դնենք դուրսը։ Սառը տեղ։ Սիրուն փաթաթին, մորը ջան։ Ահա։ Ոչ չի ֆռալ, կան տաք ջուր բացեմ, տաք ջրով լվա։ Կանի ժեմչուկ տամ։ Սիրուն փաթաթի, Հա։ չոքյանը։ Թոթ Ան, սիրուն լրի փաթաթի։ Կտնես ժեշտի անում։ Հա։ Ասիկ չնայած արև չկա։ Արև չկա, էլի, ցուրտ է։ Դուրսը, հա, դուրսը ցուրտ է։ Աշոտ ջան, էս տար դիր բալկոնը։ Հա, տար դիր բալկոնը։ Ամալ չայ դնեմ խմենք։ Նստի կեթաս, նստի։ Հա, աղնելու վերջ։ Էս էլ Այդպես ասում, բայց իրի ես կարծած Էս էլ հեսա գցեմ հենց հիմա խաշվի վաղվա համար ճաշ սարքեմ սովուզ, հա։ Հա, Ամալիա, TikTok ես նայում, փոխանակ ընձի նայես, լայք ես, ընձի նայում ես գոնե։ Ամեն օր հետևում ես ինձ։ Որ մի օր չեմ գալի, ասում ես, տենաս էս աղջիկ ուր գնաց, մտնում ես, նայում ես, չէ՞։ Մտնում, հա, էս աղջիկ ուր գնաց, գնաց։ Facebook-ի մեջ էլ ա TikTok բերում։ Հա, ուրցի թեյն էլ լինի, խմենք Ամալիայից հետ։ Ամալիա, հա։ Ամա սարքի հագի էլ, ցեփը ինչ ա։ Ինչ լավ դեղին գույն է, լավ։ Այ սա է իսկական թեյ է, ուրցի թեյ։ Կայնի ինչով խմենք համալ է, մուրաբա չունենք այստեղ։ Կոնֆետ մանֆետ։ Չեմ արել։ Ես вообще չեմ արել, ընթաց տարվա մուրաբաներ եմ։ Մենք էլ սուջուխով կխմենք։ Սենց ձեռով է պոկեմ բերեմ։ Սուջուխով չեմ խմում։ Բա ինչով հյուրասիրեմ։ Կոնֆետով։ Հեսա։ Կոնֆետով, լավ, նստենք խմենք։ Խոհանոցը վերջացրեցի, ամաններով ամբողջը լվացի մաքուր։ Ու հիմա այստեղ ես միս լվացի ու դնեմ, որ խաշվի, եփվի։ Ոսկրոտ միսն է։ Միացնեմ, թող եփվի, վաղը սոուս կեփեմ։ Աշոտի սիրած ճաշերից մեկն է, որ հալալ լինի։ Իրոք, սիրելի հետևորդներ, ես չէի պատկերացնում, որ կառներ ու կգար, կմտներ տուն։ Եվ փակեմ, թող եփվի։ Հեսա ուշադիր լինեմ, որ այդ փրփուրը հավաքեմ, և սա էլ իմ Աշոտի անակնկալը, իրոք ես չէի սպասում, պետք է նման բան կաներ, աշխատավարձ էր ստացել ու իրա անակնկալը, որ չգիտեմ, ուրախացա, իրոք շատ ուրախացա, որ ես չեմ գովում, կարող էր իր վրա այդ գումարը ծախսել, իրեն հագուստ գնել, մի խոսքով, արդեն գիտեք, հազար ու մի հարցեր, բայց դե նախընտրեց այս տարբերակը։ Ուրախացա շատ, իրոք, շատ ուրախացա, որ ինքը աշխատել է, գումար է վաստակել, առաջի աշխատավարձ, բայց մի կողմից էլ տխրեցի։ Ատենց ասում եմ, Աշոտ ջան, ես կտամ գումարը, ասես չէ, ես բերել եմ, ես տվել եմ, պետք չի։ Մի տեսակ տենց, ոնց ասեմ, սիրտս տրորվեց, ճմլվեց, հա։ Այդ զգացողությունը չեմ կարող բացատրել, բայց դե շնորհակալ եմ Աշոտից, շնորհակալ եմ Աստծուց, որ նման երեխաներ ունեմ, հասկացող, գնահատող։ Թող բոլորիդ երեխաներն էլ ձեր ուզածով, ձեր սրտի ուզածով լինեն, առողջ լինեն, ամենակարևորը ձեր կողքին լինեն, ձեր արածը, տանջանքը գնահատեն։ Ես այսօրվա համար էլ փառք եմ տալիս Աստծուն, գոհ եմ։ Էլ ինչ ասեմ, խոսքերն ավելորդ են, ձեր կարծիքները կարող եք արտահայտել մեկնաբանությունների տեսքով, նաև լայքով, լայքեք, բաժանորդագրվեք ու տարածեք։ Ես գոհ եմ ձեզանից, բոլորիդ էլ շատ սիրում եմ, որ դուք կաք իմ էջում, ինձ հետ եք, էլ ինչ ասեմ, լավ եղեք։ Էս էլ թող եփվի ու անցնենք մյուս գործերի։